Hayır, bağırabiliriz. Hiç emosyonel havali hangi istem o ուստի շորսենս շատ լավ բաներ ալում դրանից, այլ ստիպում եմ ինձ, որ ես լարված վիճակում լեմ ավելի հանգիստ, որտև ասելիքը շատ լուրջը ու ինձ պետք չի, ես դրա կարիքը չունեմ, որ կոնկրետ ես ասելիքիս համար ինչ-որ գոռամ, ղժամ, չգիտեմ ինչ անեմ. Հա, վիճակը ոչ մի նորմալ հայի սրտով չի իրականում, բայց ես մանավանդ վերջի մի քանի օրը շատ մարդիկ հարցնում են ինձ ընտրության ժամանակ, ես չեմ կարում կողնորոշվեմ, ում ընտրեմ, կարող է հուշեք, մարդիկ կան ինձ են հարցնում, իսկ դուք ում եք աջակցում, ես ուզում եմ, որ էլ ինձ առանձին նման հարցեր չտրվեն, դրա համար ես հիմա կասեմ ոնց եմ վերաբերվում բոլորին, ու ինչ է իմ առաջարկը։ Նայեք ժողովուրդ, ես ոչ մեկի չեմ աջակցում, չկա որևիցե մի քաղաքական ուժ կամ անհատ կամ խումբ կամ ով ուզում ալն, որին ես աջակցեմ, որին ես վստահեմ նենց, ոնց կարամ վստահեմ ինքս ինձ, ու որի շնորհիվ ես կարամ զբաղվեմ իմ նկարչությամբ ու հանգիստ քնեմ, մտածելով, որ ինքը կա, ուրեմն ես կարամ ալնեմ հանգիստ։ Ես անուններ չեմ թվարկի, ես կխոսեմ Հայաստանի շատ կարճ պատմության մասին, որը բոլորիդ է հայտնի ու դժվար չի հասկանալ, ով ու մասին եմ խոսում։ Օրինակներ են բերում, այս ղեկավարի ժամանակ լավ էր, այն մեկի ժամանակ էր լավ, այն մեկ ասում է ես սաղ կյանքս նրա կողմնակիցն եմ եղել, այն մեկ ասում է էսի լավ աթոմնա։ Ես ձեզ ուզում եմ մի հատ փաստ արձանագրեմ, ինքս երևի ոչ մի բան ձեզ չասեմ, ուղղակի ասեմ այն ինչ իրականում կա, մնացած սաղ վիվդները անեք դուք։ Ուրեմն ինձ ասեք լավ ղեկավար այն դեպքում, եթե 92-ից 94 թվերի պատերազմին մեր խրամատներին ընկած ռումբերի տեղերը մինչև այսօր տենց էլ մնացել են, ինձ ասեք ում վստահեմ այն դեպքում, եթե մեր զոհերի, չեմ կարա ասեմ մեծ մասը կամ փոքր մասը կամ կեսը, մի գուցեև մի հոգի, բայց դե շատ ավելի շատ, երևի կեսը, զոհվել են մենակ այն բանի համար, որ բլինդաժի վրա սովորական հող բավարար քանակությամբ լցրած չի եղել, սովորական հող, այդ ոչ ծախսատարը, ոչ, չգիտեմ, ինչ-որ բարդություն չունի, հողը լապատկով մի տեղից վերցվում էր ու բավարար քանակությամբ լցվում էր բլինդաժների վրա։ Ես չեմ ասում այդ սուպեր պաշտպանությունն է, բայց վստահ եղեք, ես ձեզ վստահեցնում եմ, որ մենակ այդքանը անելով լիքը կյանքեր կարային լինեին փրկված, ու նենց չի, որ էս այեք է ու լապատկով դատարկել է հողերը, չէ, պրոստը լցված չի եղե, տարիներով լցված չի եղե։ Ինձ ասեք, ում վստահ եմ ես, ում աջակցեմ, եթե ոչ ինքս ինձ որպես հայ, եթե ոչ ինքներդ ձեզ որպես հայ, ում ես վստահ եմ, ում խորհուրդ տամ գնաք ընտրեք։ Ես ձեզ ասեմ ավելին, մարդիկ, ովքեր ունեն միլիոններ ու միլիարդներ, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, շատ հանգիստ կարային կահավորեին, թե խրամատները, թե դու ամեն ինչ, ինչը կապված է սահմանի անվտանգության հետ, կապվեին բավականին խելացի հայ շինարարների ու ճարտարապետների հետ։ Ոնց որ այդ արեցի ես, ստեղծեցի լույսի բանակ, կոչ արեցի, մարդիկ միացան, միացան շատ խելացի շինարարներ, շատ սրտացավ հայեր, ու այսօր պատրաստ այդ նախագիծն ունեն, նախագծից բացի առաջարկում են
ֆինանսավորողների հետ կապ, իրենց ֆինանսներն էլ հետը։ Ու երթվում եմ, մարդիկ ասում են, որ ինձանից բացի ոչ մեկին այդ չեն տա, որտեվ տարիներով տարբեր ղեկավարների օրոք նախագծերն ու առաջարկները տվել են իրանց, ու մինչև այսօր տենց էլ մնում է առանց ինչ-որ շինարարական աշխատանքների, ինժեներական կահավորման, ոնց կա տենց մնում է։ Հիմա ես եմ ձեզ հարցնում, ես ում վստահ եմ, աջակցեմ, ում քվեարկեմ, ում ձեն տամ, ում հույսով հանգիստ քնեմ ու զբաղվեմ իմ սիրած գործով, կասեք, դժվար ասեք, չկա տենց մարդ։ Ես ում վստահ եմ, որ թեկնածուին, այն դեպքում, եթե այսօր ոչ մեկ չի թողնում, ոչ քարոզարշավը, ոչ իր բավարար ձեների հավաքելու այդ ապահովման գործընթացը, ու չեմ ասում, թե կուզ անձամբ, ու կարար մարդ էլ ուղարկեր սահման։ Տոյս էրևար մի տեղ, որ մտահոգություն կա սահմանի վիճակով։ Ես էլ նեի թեկնածու ունենայի քարոզարշավի ծրագիր, որ ես պտի հելնեմ ֆռամ եւ այլն, ես այսենց կմտնեի ուղիղ եթեր, կասեի ընտրությունների մերն էլ են էլ, ես իմ ջոկատով կամ իմ տղեկով կամ իմ ընտանիքով կամ չգիտեմ, իմ աղբերներով կամ ես էլ չէ, լավ, իմ տղեկը, իմ աղբերները գնում են սահման։ Մի հատ էս հարցը կարգավորենք, հետո անցնենք քարոզարշավի TikTok-ում վիդեոներ հովանավորելու, որ դանդաղացրած կադրով պախոտկես ցուստան, բայց ինչ եմ անում իրականում, ոչ մի բան։ Ում վստահ եմ, ժողովուրդ։ Ես հիմա խոսում եմ ձեր հետ, ոնց որ ես չգիտեմ ովքեր են նայում, ես ուզում եմ վստահանեմ, որ սաղ նայում են հենց այն հայերը, ում համար այսքան ես պայքարում եմ, մնացածն անշնորհակալությունը գնահատող զանգվածը ժանգոտ, ինչ որ միտեղ ձեր համար էլ այս ամեն ինչը արվում։ Ես չեմ կարա վստահ եմ, դուք հասկանում եք, չկա մի թեկնածուով դուրս գա ասի, լավ, տնտեսական աճը չենք կարա հասցնենք, ինչ-որ չգիտեմ սենց բաներ, ունենք այսօր 7 միլիարդ պարտք, 9 միլիարդ, չգիտեմ, քանի միլիարդ արտաքին պարտք, 3 միլիարդ էլ վեկալենք, լավ զինենք Հայաստանը ու գոնե ապահով քնենք, ոչինչ, դարերով, սաղ հայերով, երեխեքով, ծորներով, թորներով այդ պարտքը փակենք, բայց ելնենք ապահով։ Ավել լավ է սոված ելնենք սաղս, բայց ապահով, քան կուշտ ու ամեն րոպե սպասենք, որ հեսա փորներս բացելուն այդ կշտացածը թափեն դուս։ Կասեք, որ թեկնածունը ասում, որթե ես չգիտեմ, կարող է ասում են ինչ որ, ես եմ անուշադիր, թե գիտեք ասեք, ում վստահ եմ ես, կամ եթե ասում է, արդյոք կարելի է հավատալ, թե պրոստը ոնց որ 18 թվին էր ամեն ինչ ասվավ, սաղի ականջները շոյվավ, ու այսօր ունենք են ինչ ունենք, էլ ոնց հավատամ, էլ ոնց վստահ եմ, ում խորհուրդ տամ, ընտրեք։ Լիքը մարդ ինձ ասում է, թեկնածություն դնելու եք, ես ասում եմ չէ, ես ասում եմ չէ, որտև ես այսօր, ես զինվորական չեմ, ժողովուրդ, ես հավաքում եմ ջոկատ, ես ասենք մարդիկ միանում են, գնում ենք սահմանին մոտ տեղեր, Վարդենիսի քաղաքապետին եմ զանգում, ասում եմ գալիս ենք, ասում եմ իմաստ չունի, ես իրան հեռախոսով էլ եմ ասել, հիմա էլ եմ ասում, չկա տենց մեկը, ով կարա իմաստավորի իմ սահմանին մոտ գնալ կամ չգնալը։ Ես լավ գիտեմ, ուր եմ գնում իմ երկրի մեջ ու ինչի համար, բայց ինչև է, իր ասածներ, իմաստ չունի, անցավ մի քանի օր, էլ եղավ են ինչ եղավ, ունես չէր, որ ասեց իմաստ չունի, չգնացինք, գնացինք ընդեղել, գնացինք Սյունիքել, ես ձեզ հիմա ասեմ ամենացավոտ կողմը, թե Սյունիքում, թե Վարդենիսում, 40 հոգանոց ջոկատի, մնալու տեղի հարցերն էլ եմ լուծե, ճանապարհ ծախսնել, օրվա մեջ հաց ուտելն էլ մի քանի անգամ, մեզ դաժե զորամասում քնելու տեղ չտվին, երևի հատուկ չգիտեմ արվում է հիասթափվես հետ գաս, մեզ հետ ավելի է գրգռում, էդ իմացեք, եթե ուզում եք հիասթափվենք, մի քիչ ուշադիր եղեք,
որ հիասթափեն ոչ թե սահման գնալու համար կամ երկիրը պահելու ցանկություն ունենալու։ Հիասթափենք մեր կարծիքի մեջ ձեր մասին։ Մենք էլի մեր միջոցներով փառք ասո։ Այսօր լույսի բանակում նենց գանձ հայեր կան, գանձեր են, հայ են։ Իսկ եմ ասում գանձ, այդ են գովաբանական խոսքը չի, այդ գանձս, քաղցրս, չէ, իրականում, իրականում գանձեր են, ովքեր չեն թողում, որ թե մեր ջոկատը, թե մեր ծրագրը, ոչ մի բան, հանգրս չտուժի, անում են ամեն ինչ, անում են ամեն ինչ, գիշերվա իրեքին, եթե իրանք պետք են, իրանք մեր կողքն են, ֆիզիկապես, ֆինանսապես, ամեն ինչով։ Ուրա պետական աջակցություն, զենք չեն տալի, ասում են լավա, սաղ լավա, ժորդ, լավա, լավա նշանակումա, սաղ իրենց ծարագրով գնումա, իրանց ծարագիր ասվածն էլ լավ մարամասն եմ, իրանց ում նկատի ունեմ, ինչի ոչ մեկ չի անում են, ինչ անում են կամավոր ջոկատները, ինչի ոչ մեկ չի խոսում, ինչի ոչ մեկ չի մեղադրում, չի քննադատում, ոչ թե գալճկի համար, ստատուս գրեն ու վսյո, ռեալ գոնե գնան, հասնեն, Գորիս քաղաք, դենան ինչ վիճակա, սուրհանդակ ուղարկեն, խոսնակ ուղարկեն, չի ունեն, չէ, հնարավորություն ունեն, շտաբեր ունեն կահավորած, փողել ունեն, ամեն ինչ էլ ունեն, խի չեն անում, խի մինչև այսօր կահավորած չեն դիրքերը, խի այդ լճում դիրքեր չկար մինչև այսօր, ես էլ եմ ասում, նես չի, են ինչից խոսում եմ, էսի եկավ քանդեցա, չի էլ եղել, իսկ այդ գիտեք ինչից է, որտև ով կարար աներ, առաջերտին մտածում էր ինքը իր մասին, հետո մնացածի, որ ասում են գա իշխանության ուտելու է, ով եկավ իշխանության կերավ, գիտեք ես ձեզ մեր պարս ճշմարտություն ասեմ, եթե ինչ-որ մեկը գա իշխանության ու չուտի, պտի աննորմալը լնի, այդ նորմալը ծանկացած երկիր մոլորակի վրա և ղեկավարը պարզը ոգտվումա, բայց առաջի հերթին լուծումա սաղ կարևոր խնդիրները, թե սահմանի վիճակը, թե սոցիալական վիճակը, թե ամենակարևորը ընդհանուր ռազմական վիճակը, մանավանդ եթե դու այն երկիրն ես, որ ունես թշնամի, այն տակը ինչ մնա, թո ուտի հալալը լինի, ով կարա բանասի, թո պարգևա վճար բաժանի, կարա մեկը բանասի, չի կարա մարդը են էլ անում են էլ, ու այդ առաջի ասածս անելը նես չէ ձևական, տեսեք ես մի քիչ արեցի, այդ մի քիչ անելնա կամ վաբշե չանելնա, որ այսօր ես էլ եմ ասում, լիքը կյանքեր տրվան մենակ նրա համար, որ հասարակ հող չի լցվել բլինդաժի վրա, էլ չեմ ասում են, այն միլիարդատեր մարդկանց մասին, ովքեր պրոստը կարային բետոն առնեին, ցեմենտ, կամ առնեին, կամ ունեն, պրոստը ցեմենտով կահավորեին, դիմեին լավ շինարարների, այդ մարդիկ նախագիծը տային, սիրուն անային, գոնե ինչ-որ մի տեղ ապահովը ծլներ սահմանը։ Հիմա ես ձեզ մի հատ բան ասեմ անկեղծ, կարող ես կամ վաղ ուղիղ չեմ ասել, կարող ես չգիտեմ, լիքը հայ, որ ասում ես արտասահմանում ապրող, Հայաստանում ապրող, ասում աղբեր ինչ անենք, ես ինչ անեմ լավ, մասնագիտություն չունեմ, փող չունեմ, ռեսուրս չունեմ, թիմ չունեմ, ես չունեմ, այն չունեմ, ես հիմա բոլորիդ ասում եմ մի բան, ինչը կար անի ձեզանից յուրաքանչյուր, անկախ սեռից ու տարիքից, անկախ գտնվելու վայրից, ուղիղ ուզում եմ հարց տամ ձեզ, եթե օրը գա, ես կոչով դիմեմ ձեզ, ամենա մինիմալը կանեք ձեր երկրի համար, հարց, սովորական հարց, ամենա մինիմալը, որ ձեզանից ոչ մի բան չի գնում, ուղղակի դուրս գաք, կանգնեք կողքս, կանեք, այն մարդիկ, ովքեր դրան էլ պատրաստ չեն, ինձ թվում է իրանք իրավունք չունեն առհասարակ Հայաստանից խոսալու, հայ ելնելուց խոսալու, այլ հարցա վստահությունն ու մնացածը, բայց դրա դեմ մի հատ էլ հարց, փաստացի, ում եք ավելի շատ վստահում,
Այն բանից հետո ինչը թվարկեցի եթերի սկզբում։ Ժողովուրդ, ես ձեզ պարզ ուղիղ ասում եմ։ Ես ինքս ինձանից ու Լույսի բանակից բացի, ոչ մեկի, բացառապես ոչ մեկի չեմ վստահում, չեմ հավատում, ու ես դրա պատճառներ ու հիմքերը ունեմ։ Ցանկացած ու մոտ հարց կառաջանա, ինձ օրինակ խիչ ես հավատում, հավատացեք, ես դրա պատասխանը ունեմ։ Ու ցանկացած ով կարծնի, բա քեզ ինչ ես վստահում Լույսի բանակին, կրկնակի հիմնավոր դրա պատասխանը ունեմ։ Ես աջակցում եմ, մենակ ինքս ինձ։ Ես աջակցում եմ, մենակ Լույսի բանակին։ Լույսի բանակի յուրաքանչյուր անդամին, ով անկախ նրանից, անկախ իր սեռից, կինա թե տղամարդ, մեր հետ հավասար չի քնում, մեր հետ հավասար ցավում է, մեր հետ հավասար նեղություն է քաշում, հանուն, վաղվա լավորվա, ու այդ մարդիկ քիչ չեն։ Լույսի բանակը մի հոգի, երկու հոգի, 10 հոգի, 20 հոգի չի։ Ու այդ մարդիկ ամենահիմարը չեն, որ եկել են գնել ամենասխալ տեղը։ Ես ձեզ նորից ու մի քիչ էլ ավելի պարզ ու ուղիղ ասում եմ։ Լույսի բանակից են կոմ, ոչ մեկի, ես չեմ վստահում։ Մի քանի պատճառ ասեցի, եթե հետաքրքիր է, կարամ էլ ավելի մանրամասն պատճառները ասեմ։ Ձեզանից ընդամենը հասնում եմ մի բան։ Այն, ովքեր չեն ճանաչում Լույսի բանակը ինչ է, ինչի համար է, կամ այն մարդիկ, ում հավատում են իրանց էլ պրինցիպի, իրանք էլ գիտեն, որ լավ չեն ճանաչում, հետաքրքրվեք ամեն մեկով, հետաքրքրվեք արած գործով, տակից արած գործերով, հետաքրքրվեք։ Առանց հետաքրքրվելու դեմ խոսալ մեկին կամ կողմ, այդ առնվազն խոսում է մարդու սեռի գամայից չտարբերվելու մեծ սեր ունենալուց։ Սա ասում են սենց, ուրեմն սենց։ Մեծ մաս ասում է Նիկոլ, սո ես Նիկոլի կողմից եմ, մեծ մաս ասում է տենց չի, անհատականություն որպես վերաբերվեք ձեզ, ես խոսում եմ այնակ են մարդկանց մասին, ովքեր այդ մոխրագույն գամայի մեջ իրենց ահավոր ույուտն են զգում, կոմֆորտի մեջ։ Այդ գամայից դուրս եկեք, ձեր գույնով տարբերվեք, եղեք անհատականություն, ֆիլտրը կամ ամենին սեփական ուղեղով, հետաքրքրվեք այն հասանելի աղբյուրներից, յուրաքանչյուրով, ումով ուզում եք, թող դա տևի մի օր, երկու օր։ Նոր հետո ձեր որոշումը կայացրեք։ Ես ասում եմ ու խնդրում եմ, այլևս ինձ այդ հարցը մի տվեք։ Եթե լներ մի հոգի, ում ես սատարեի կամ վստահեի կամ աջակցեի, ես էսօր այսքանից չէի կտրի իմ սիրած գործից, իմ առօրյայից, իմ ընտանիքից, ես հանգիստ կապրեի իմ առօրյայով, հացել կուտեի, կքնեի էլ, եկամուտս էլ տեղը կլներ, աշխատանքս էլ չէի թողի, հանգիստ կքնեի ասելով, որ ես վստահում ու աջակցում եմ ես ինչ մարդու։ Ինձ այդ հարցը մի տվեք։ Ես աջակցում եմ միմիայն Լույսի բանակին, ուրիշ ոչ մեկին։ Ես այսքանն էի ուզում ասել, ու իմ հարցը ձեզ, պատրաստեք անել մինիմալը, այդ ընդամենը դուրս գալ ու կողքս կանգնելն է, ովքեր էլ Հայաստանում չեն, Հայաստան գալ ու կողքներս կանգնելն է, եթե օրը եկավ, իսկ այդ օրը գալու է։ Շատ բան կարամ ասեմ, ուղղակի այսքանը բավարար, այսքանը բավարար, որ հասկանաք այն ամեն ինչի, ինչ հիմա կատարվում եմ գլխի մեջ, իմ սրտում ու իմ հոգում։ Ես չեմ ուզում կրկնեմ նույն բառերը, իմ համար սաղ նույնն են, իմ համար սաղ էս այնը։ Ես ձեզ պրոստ ասեցի այն, ինչը կարայի ասեի իմ բառերով, իմ հասկացածով, մի քանի պատճառ օրինակել բերեցի։ Որոշումը ձերն է, ժողովուրդ, որոշումը ձերն է։ Ես գնալու եմ, ինչքան էլ որ ասում եմ, ընտրությանը չեմ մասնակցելու, չեմ մասնակցելու մի պարզ պատճառով։ Եղածների, ներկաների մշակած կանոնադրության համաձայն չես կարա մասնակցես ընտրության, եթե չունես կուսակցություն։
Kusakçun unen al aile vas hastanel çilni. O tens like baner. Bats mi urakhali lur. Et mi ak çana para çi. Ընդհանրապես պատրաստ եղեք անել երկրի համար մինիմալը։ Ու ամեն ինչ կլինի շատ լավ։ Ես այսքանն էի ուզում ասել, լավ եղեք։